Խաղաղությունս ես սիրելի եկեղեցի ես անգամներ ասել եմ որ եկեղեցին շենքը չի տարածքը չի եկեղեցին կենթանի մարդիկ են ես խոսքս ուղում եմ տարբեր տեղերում մեզ հետևող մեր քույրերին ու եղբայրներին նրանց կոչելով եկեղեցի որովհետև Սուրբ Գիրքը մեզ սովորեցնում է որ Եկեղեցին Քրիստոսի մարմինն է, իսկ մենք հավատացյալներս առանցին Քրիստոսի մարմնի անդամներն ենք, փառք Տիրոջը։ Եթե մենակ եք ուրախացեք, որ դուք եկեղեցու անդամ եք, եկեղեցու մասնիկ եք, դուք ամբողջի մաս եք, դուք մենակ չեք։ Իսկ եթե մեկ երկու հոգի եք, ընտանիքով եք, Նայեք իրար ու իրար հարցրեք, մենք եկեղեցի ենք, իսկ եթե մեկը դեռ եկեղեցի չի, եկեղեցու մասնիկ չի, եկեղեցու անդամ չի, ջանք արեք, բաց չթողել այս մեծ հնարավորությունը, փառք Աստծո, ուզում եմ բոլորդ իմանաք, որ Հիսուս Քրիստոս գալու է իր եկեղեցու հետևից, գալու է իր եկեղեցին, իր հարսը տանելու, Այսինքն քեզ, ինձ, մեզ, բոլորիս, հավատացողներիս, եղեք օրհնված. Հուսով եմ տրամադրությունները տեղնա, հուսով եմ շարունակում եք աղոթքի կյանքը և հավատում եմ, որ լցված եք հույսով, որովհետև դուք մենակ չեք, Տերը մեզ հետ է, իր խոստումի համաձայն, փառք Աստծո, սրա համար, սա երջանկություն է, գիտակցել, որ այս անծայրածիր տիեզերքում մենք մենակ չենք։ Եվ ամեն այս իրավիճակներից վերև կամ մեկը, որը այս իրավիճակների ենթակայության տակ չի և նա հոգում է մեզ համար։ Սա մեծ, մեծ ապահովություն է։ Սիրելի բարեկամներ, Նախ թույլ տվեք մի քանի րոպե, 5-10 րոպե, մի փոքրելի մեծ պտույտ կատարենք միասին, որպիսի հիմքը կառուցենք այն պատգամի, որ ես մի քանի րոպեի ընթացքում կփորձեմ փոխանցել ձեզ, իսկ այդ պատգամը կամ պատգամի թեման վերին բաների մասին մտածել և վերին բաները փնտրել։ Մենք շատ ենք այս հարցը տալիս և ավելնորդ չի, որ ևս մեկ անգամ մենք մեզ հարցնենք, ով ենք մենք, որտեղից ենք գալիս, ինչու ենք այստեղ և ուր ենք գնում։ Ընդհանրապես, ով է մարդը։ Ծննդոց երրորդ գլխում կարդում ենք, որ մեղանչելուց հետո Տերը հանդիպեց Ադամին և Եվային և նրանց ասաց. Երեսիդ քրտինքով հաց ուտես, խոսն ուղված էր Ադամին, նաև Ադամի ժառանգությանը, մինչև որ ետ դառնաս դեպի երկիր, որովհետև նրանից առնվեցիր, դրա համար որ հող էիր դու, և հողին դառնաս, փաստ առաջին, որ ես ուզում եմ արձանագրենք միասին, մարդը հողից է, և հողին պիտի դառնա. Եվ մարդկային կյանքը երկու հողերի արանքում մի ժամանակահատված է։ Սա ըստ Աստվածաշնչի։ Իսկ մենք Աստվածաշնչից դուրս ոչինչ լուրջ չենք համարում և արժանահավատ չենք համարում։ Եվ հավիտենական արժեք ունեցող չենք համարում։ Հակոբոսը իր 4-րդ գլխի 15-րդ խոսքում գրում է. Ինչ է ձեր կյանքը։ Չէ՞ որ գոլորշի է, որ մի պահ երևում է, Եվ հետո ան երևութանը։ Սա այս փաստի շարունակությունն է։ Հակոբոսը պնդում է, հայտարարում է, որ մարդու կյանքը մի գոլորշու նման է, որ մի պահ, ընտամենը մի պահ երևում է, և հետո ան երևութանը։ Այնուհետև, մյուս փաստը, որ ես ուզում եմ նորից արձանագրենք, Առաջի Տիմոթեոս 6-րդ գլխի 7 համարում է գրված,
Որովհետև ոչինչ չենք բերել այս աշխարհ եւ հայտնի է որ ոչինչ էլ չենք կարող տանել այս աշխարից։ Սա հաջորդ փաստն է, որ մենք պիտի արձանագրենք։ Մենք ոչինչ չենք բերել այս աշխարհ։ Եվ այս աշխարից ոչինչ չենք կարող հետներս տանել։ Թումանյանը մի ես մեծ Թումանյանի մասին եմ խոսում։ Հանճար Թումանյանի մասին մի քարյակ ունի, որ ես ուզում եմ այս պահին կարդալ։ Երկու շիրիմ իրարկից հավերժական լուր դրկից թաղցում են պաղ ու խորհում, թե ինչ տարան աշխարից։ Ոչ ոք ոչինչ չի տարել եւ ոչ ոք ոչինչ չի կարող տանել։ Ադամին եւ Եվային դրախտի պարտեզից հանելուց հետո երկրի վրա դրախտ չի եղել եւ չի լինելու, որքան էլ մարդիկ փորձեն կառուցել։ Չի լինելու, բացի միայն, որ շուտով, երբ որ մեր փրկիչը Հիսուս Քրիստոս բոլոր սուրբերի ու փրկվածների հետ գա, հազարամյա թագավորություն պիտի հաստատի երկրի վրա, այստեղ եւ ինքը լինելու է արդար թագավորը, մինչև հազարամյայի ավարտից ամեն բան պիտի անցնի եւ գա նոր երկիրը եւ նոր երկինքը եւ նոր Երուսաղեմում սուրբերը Քրիստոսի հետ պիտի լինեն հավիտյան։ Ինչու վերև նայենք, ինչու վերին բաների մասին մտածենք, ինչու է Աստվածաշունչը մեզ հորդորում, որ միշտ մեր հայացքը վերև ուղված լինի եւ առաքյալն էլ սովորեցնում է, որ վերին բաները փնտրեք եւ վերևի բաների մասին մտածեք։ Վերին բաներ, որովհետեւ ես արդեն ասեցի, երկրի վրա չի եղել եւ չի լինելու այն, ինչ որ մարդու հոգին պահանջում է, կարիք ունի, խաղաղություն, արդարություն, ազատություն, սեր։ Մարդկությունը, ես ուղղակի ուզում եմ ցույց տամ, թե ինչ կա երկրի վրա, որ դուք ինձանից լավ գիտեք, բայց վերհիշենք միասին, եւ ինչ կա երկնքում։ Մարդկությունը վերապրել է համաշխարային ջրհեղեղ։ Ջրհեղեղից առաջ գրված է ծննդոց գրքի 6-րդ գլխում, գրված է, որ ամեն մարդ ապականել էր իր ճանապարհը, շատացել էր չարությունը երկրի վրա։ Եվ այդ չարության պատճառով Աստված համաշխարային ջրհեղեղ առաջացրեց երկրի վրա։ Եվ ամբողջ մարդկությունը, բացի 8 հոգուց Նոյի ընտանիքից, բոլորը կործանվեց։ Դա տեղի ունեցավ այս երկրի վրա։ Որպես փաստ սա նկատենք։ Այնուհետև անցան ժամանակներ, Աստված որոշեց եւս մի քաղաքակրթություն պատժել եւ կրակով այրել։ Դա Սոդոմի եւ Գոմորի եւ այդ շրջակա տարածքների մասին էր խոսքը։ Նորից գրված է, որ մարդկանց մեղքերը շատացել էր, մարդկանց հառաչանքը բարձրացել էր երկինք, եւ Աստված իր հրեշտակներին ուղարկեց, եւ երբ որ հանդիպեցին հրեշտակները Աբրահամի հետ արդար, նրանք ասեցին, մենք քեզանից չենք թաքցնելու, թե ինչ ենք անելու, չարությունը շատացել է, ապականությունը տարածվել է, եւ դրա համար մենք պիտի կործանենք այդ քաղաքները։ Նորից ու նորից այստեղ այս ամեն բանի պատճառը, այս կորուստի պատճառը
չարություններ, մարդկանց ապականություններ, մարդկանց աստվածամերժություններ։ Այնուհետև ես չեմ կարող բոլորը թվարկել, որովհետև նախ այդ բոլոր ողբերգությունները, որտեղ են ունեցել երկրի վրա, ես բոլորը չգիտեմ, մենք գիտենք շատ փոքր մի մասնիկը, ամեն մի երկրի վրա ապրող մարդ, երբ որ ապրում է իր ողբերգությունը, դա տիեզերական մասշտաբի ողբերգություն է, որովհետև մարդը հավիտենական էակ է, և դրա համար մենք պիտի հասկանանք, որ երկրի վրա որևէ ապահովություն չկա, երկրի վրա ոչ մի հաստատություն չկա, երկիրը բացի ջրհեղեղից, բացի Սոդոմի և Գոմորի կործանումից, տեսել է շատ ուրիշ կործանումներ, մի քանիսը անհաշի ողբերգություններից մի քանիսը հիշատակեմ, երկիրը տեսել է Պոմպեի կործանումը, երկիրը տեսել է Բարթուղոմոսյան գիշերը, երկիրը տեսել է հայկական եղեռնը, հրեական Խոլոկոստը, երկիրը տեսել է Հիրոսիմա և Նագասակի ողբերգությունը, երկիրը տեսել է կոմունիստական և ֆաշիստական ժանտախտը, երկիրը տեսել է շատ տարբեր համաճարակներ, ժանտախտներ, վարակներ։ Դառնանք Հայաստանի պատմությանը, Հայաստանի պատմությունը սկսվում է, որքան ես տեղյակ եմ, իսկ եթե ամենասկզբին տեղյակ չեմ, թող ներող լինեն ինձ տեղյակ լինողները, սկսվում է Հայկի և Բելի մենամարտով, պատերազմ, իսկ պատերազմի ժամանակ թափվում է Այրյուն։ Այնուհետև էպոսը խոսում է Սասունցի Դավիթ էպոսը, հայկական էպոսը, հայկական պատմության, հայկական ինքնության խորհրդանիշ հանդիսացող այս էպոսը, պայքարի, նաև հաղթության, խոսում է Սասունցի Դավիթի և Մսրա Մելիքի պատերազմի մասին, նորից պատերազմ, նորից պայքար, նորից Այրյուն։ Եթե դառնանք մեր պատմագիրներին, Խորենացի, Ագաթանգեղոս, Եղիշե, նրանք պատմում են հայ ժողովրդի անցած տառապանքի մասին, պատերազմների մասին, ներքին և արտաքին թշնամիների մասին, և այսպես շարունակ։ Ես ուզում եմ շատ կարճ նաև խոսել, որ կայսրություններ են եկել անցել, եգիպտական կայսրությունը, բաբելոնյան, մեդիապարսկական, հունական, հրոմեական, բուզանդական, օսմանյան, կոմունիստական, և սրանք հենց էնպես չեն հաստատվում, սրանց հաստատելու համար շատ Արյուն է թափվում։ Ես խոսում եմ մարդկային ողբերգության մասին, ես խոսում եմ այս աշխարում տեղի ունեցած բաների մասին, խոսում եմ, որ այս աշխարը տեսել է ասորիների, վայրագությունները, մոնղոլ թաթարներինը, թուրք սելջուկներինը, վիկինգներինը, հերիք չի հիշել բոլորը, այս աշխարում կա սա, և սա է եղել այս աշխարի անցյալը, իսկ ներկան ինչ կա, ներկայում ինչ կա։ Արդյոք, ուզում եմ հարցնել, եղել է կոնե մեկ սերունդ, որ ապրել է այս երկրի վրա խաղաղ, առողջ, որի ժամանակ չի եղել պատերազմ, տարերային աղետ, սովեր, պատմեմ իմ պատմությունը, իմ ընտանիքի պատմությունը, 100 տարվա կտրվածքով, որովհետև 100-ից ավել տարիների պատմությունը արժանահավատ չի լինի, որովհետև ես այն ինչ, որ պատմում եմ, տեսել եմ, լսել եմ, և դրա հիման վրա եմ հիմա ասում։ 100 վերջի, 100 տարիներում, ինչ է ապրել իմ ընտանիքը։ Պապիկներիցս մեկը, որը 1886 թվականի ծնված էր, որ մահացավ 72 թվականին, ես արդեն հասկացող մարդ էի, հիշում եմ, և այլը, մասնակցել էր առաջի համաշխարհային պատերազմին։ Ես խոսում եմ 100 տարվա պատմություն,
Բապիկներիցս մեկը մասնակցել էր առաջի համաշխարհային պատերազմում, գերի էր ընկել, եթե չեմ սխալվում, Ավստրիայում տարիներ մնացել էր եւ 21 թվականին կարծեմ վերադարձել էր առաջի համաշխարհային պատերազմ։ Պապիկներիցս մյուսը, որ եղել էր կոմունիստ եւ շատ երիտասարդ հասակում կոմունիստական ակտիվիստ էր եղել եւ 30-ը չլրացած մահացել էր, պապիկիս հայրը, որին հայրիկս գրեթե չէր հիշում, կամ աղոտ ինչ որ բաներ էր հիշում, 3 տարեկան ա եղել, թե 4 տարեկան հայրիկը մահացել է, եւ քանի որ տատիկս շատ գեղեցիկ կին էր, գոնե դա ես հիշում եմ, երկրորդ անգամ է ամուսնացել եւ տատիկիս երկրորդ ամուսինը եղել է հոգեվորական, որին հոգեվորական լինելու պատճառով աքսորել են եւ աքսորից չի վերադարձել, սպանել են աքսորում։ Այնուհետև հայրս ապրել է երկրորդ համաշխարհային պատերազմի բոլոր զրկանքները ու արհավիրքները։ Գանք մի քիչ ավելի մեր ժամանակներ։ Տեղի ունեցավ կործանարար երկրաշարժ։ Ես մեր երկրի, Հայաստանի մասին եմ խոսում, եւ Հայաստանը մասնիկն է ամբողջ աշխարհի։ Երկրաշարժ, որ նավիրեց Հայաստանը, այդ երկրաշարժի ժամանակ ամենայն դեպս իմ ընտանիքը, քերիներիցս մեկը, քանի որ իր ընտանիքով ապրում էր այնտեղ, տղաներից մեկը ամբողջ ընտանիքով, քանի որ առանցին էր ապրում, ամբողջ ընտանիքով մնաց փլատակների տակ, մնացածները տուժեցին, քերակինս մնացել էր փլատակների տակ եւ ոտքը կտրեցին դրանից հետո եւ մինչեւ կյանքի վերջ ապրեց այդպես։ Այնուհետեւ սկսվեց Ղարաբաղյան պատերազմը։ Եղբայրներիցս գոնե երկուսը, ինչու եմ ասում գոնե երկուսը, որովհետեւ շատերն են մասնակցել, բայց գոնե երկուսը շատ ակտիվ մասնակից են եղել Ղարաբաղյան այդ պատերազմին։ Եվ ցավոք սրտի եղբայրներիցս մեկը զոհվեց Ղարաբաղում 1992 թվականին։ Հիմա շատերն ասում են, խաղաղ է, ապահով է, կամ ավելի ապահով ժամանակներ են, երբ ա դադարել Հայաստանի սահմաններում կրակոցները եւ զոհերը, երբ ա եղել, որ դա տեղի չի ունեցել։ Միգուցե ինչ որ մեկի հետ ողբերգություն չի պատահել, բայց եթե մեր կողքին ողբերգություն է պատահում, եթե մեր հարևանի հետ ինչ որ ցավ է պատահում, միթե դա մեզ անտարբեր է թողում։ Այնուհետև հիմա ինչ է տեղի ունենում այսօր, ով կարող է ասել, ինչ է տեղի ունենում այն, ինչ որ մեր օրերում տեղի ունենում։ Իմիջիայլոց սրա հետ կապված, ուզում եմ բոլորիտս զգուշացնեմ, հատկապես հիմա համացանցում տարածված են արդեն մարգարեները, որոնք թվանշաններ, թվեր են գրում, թե որ թվին է Հիսուսը գալիս։ Այդպիսի զառանցանքների մի հավատացեք եւ մի ընդունեք։ Ոչ ոք չգիտի օրը եւ չգիտի ժամը։ Այնպես որ, որքան էլ արժանա հավատ թվա, Հիսուսն ասավ, կասեն, ահա այստեղ է, ահա այնտեղ է, ներքին սենյակում է, չհավատաք ու չգնաք։ Էլ ուր մնաց, թե որ ասում են, քանի որ այսպիսի նշան այստեղ եղավ, այնպիսի նշան այնտեղ եղավ, ուրեմն այսինչ թվի, հետո էլ չեն զլանում վերջում ասել հետևյալը, որ եթե հանկարծ այս թվին չեղավ, ոչինչ, ուրեմն Հիսուսն ուշացնում է իրականը։ Լավ կլինի լրեք, բարեկամներ, եւ գործով զբաղվեք։ Ինչ է կատարվում այսօր, ով ում հետ է պատերազմում, ով կարող է ասել, ով ում ինչ է ապացուցում, աշխարհի մեծերի մասին է իհարկե, ով կարող է ասել, որտեղից հայտնվեց, այն ինչ որ հայտնվեց և ուր պիտի վերջանա, ով կարող է ասել, սկսվել արդյոք
Երրորդ համաշխարհայինը թե չի սկսվել, ով կարող ասել։ Եվ իմ նպատակն էլ ինչի, որ ասեմ, սկսվել է թե չի սկսվել։ Ուզում եմ ասել, այս անորոշությունը արդյոք չի ասում այն մասին, որ այս երկրի վրա չկա ապահովություն, այս երկրի վրա չկա խաղաղություն, այս երկրի վրա կա չարություն, այս երկրի վրա կա ու շարունակվում է թափվել արյուն, ինչպես առաջի արթարի արյունը թափվեց, երբ որ արթար Աբելին իր եղբայր Կայենը սպանեց։ Այդ օրվանից այս երկիրը շարունակում է իր բերանը բացել և շատ ու շատ արդար արյուններ ընդունել։ Ենպես որ շարունակվում է այս երկիրը մնալ չարի մեջ և ես ուզում եմ դառնանք հիմա բոլոր այն մարդկանց, որոնք դարձել են Աստծո բարեկամներ, որոնք նպատակի մարդիկ են եղել, որոնք Աստծո գործն են արել և հիմա տեսնենք, նրանց կյանքն արդյոք անցել է խաղաղ, ապահով։ Սկսենք, ումից սկսենք, Աբրահամից, բարի, Աբրահամ, հիշեք Աբրահամին, ինչպիսի ժամանակներ էր ապրում։ Այնպիսի խառնակ ժամանակներ էր, որ մարդը վախենում էր խոստովաներ, որ այս գեղեցիկ կինը, իր կինը, ինչու, որովհետև կարող էի ձեռքից խլեին կնոջը և իրանց սպանեին։ Չշարունակեմ Իսմայելի պատմությունը, որ 14 տարեկան կամ մոտավորապես այդ տարիքի 14-15 տարեկան տղային, որը իր տղան էր, իր այդ տղայի մոր հետ պետք է դուրս հաներ, սրտի կեսը կնար նրա հետ, որովհետև, և այսպես շարունակ, այնուհետև, եթե Իսահակին դառնանք, Իսահակի տղաները, երկու տղա ուներ, Հակոբն ու Եսավը, թե ինչ օին բերեցին Իսահակի գլխին, թե Հակոբը, թե Եսավը, մայրը Իսահակի կինն ասում էր, քանի որ իմ տղաներից մեկը ամուսնացել այստեղի աղջկերքի հետ, նրանք շատ չար են և իմ կյանքը դառնացրել են և եթե հանկարծ մյուսն էլ այստեղի աղջկերքից առնի, էլ ես չգիտեմ իմ կյանքը իմաստ պիտի ունենա, թե ոչ։ Դառնանք Հակոբին, Հակոբը ուղղակի մի փոքր էպիզոդ, երբ որ Հակոբը կանգնեց Փարավոնի առաջ, Եգիպտոսի Փարավոնի առաջ և Փարավոնը հարցրեց, քանի տարեկան ես, Հակոբի պատասխանի մեջ ուղղակի դարավոր տիեզերական ցավ կար, իմ կյանքի տարիները քիչ և ցավով եղան, ահա Հակոբի պատասխանը, ես ցույց եմ տալիս բոլորին, ովքեր Աստուն ճանաչել են և ովքեր Աստուն չեն ճանաչել, այս երկրի այսպես կոչված բարիքից վայելել են, իսկ այս երկրի բարիքը եղել է փուշը, տատասկը, եղել է քրտինքը, եղել է արյունը, ցավը և ողբերգությունը, սա եղել է այս աշխարհի անցյալը։ Մովսեսի կյանքին նայենք, 80 տարի անապատում ապրեց, 40 տարի խելոք հնազանդ ոչխարների հետ, 40 տարի անհնազանդ, ապերախտ, դժգոհ, տրտնջացող Աստծո ժողովրդի հետ, ենպես որ գնաց տիրոջ մոտ ու ասավ, ինչ սպանի ես պրծնեմ, էլ չեմ կարողանում տանել սրանց։ Սա պատմություն է, Մովսեսի պատմություն է, ամենամեծ մարգարեի, ամենամեծ առաջնորդի, որ երբև է ապրել է այս երկրի վրա։ Դավիթի պատմությունը հիշենք, ողբերգությունները, թափառումները, փղշտացիների երկրում իր ապաստան փնտրելը, տղաներից մեկը մյուսին սպանեց, մյուս տղան ապստամբեց իր դեմ, և այսպես շարունակ, Սողոմոնի կյանքը,
ով ամենահարուստ եւ ամենաիմաստուն մարդն էր, որի ղեկավարման տարիներին Իսրայելը պատերազմ չտեսավ եւ Սողոմոնը մոտավորապես 40 տարի, հստակ չգիտեմ, հստակ չեմ ուզում ասել, 40 տարի թագավորեց Իսրայելի վրա, այդ 40 տարիների, այդ խաղաղ տարիների ավարտից հետո, որ ինքը ունեցավ ամեն ինչ, դրանից հետո գրեց. Դարձյալ տեսա արեգակի տակին, որ մրցավազքն արագավազինը չէ, ոչ էլ պատերազմը քաջինը, ոչ էլ հացը իմաստունինը, ոչ էլ հարստությունը գիտուն մարդկանց, ոչ էլ շնորհքը վարպետներինը, որովհետև ժամանակն ու դիպվածքը բոլորին են պատահում։ Եվ վերջ։ Առաքյալներին հիշենք։ Բոլոր առաքյալները նահատակվեցին։ Բոլոր առաքյալները նահատակվեցին Հիսուս Քրիստոսի համար։ Իսկ նրանք, ովքեր ապրել են ու գլուխ գործոցներ կառուցել, նրանցից շատերն մահացել են աղքատ, նրանցից շատերին սպանել են, չգիտեմ, կարող եք հիշել, որ Մոցարտը երիտասարդ տարիքում աղքատության մեջ եւ հիվանդությունով մեռավ, Բեթովենը խլացավ, կարող ենք հիշել մեծ ուղեղ ունեցողներին, Կոպերնիկոսին, Գալիլեո Գալիլեային, Յան Հուսին եւ շատ ու շատ մարդիկ, որոնք պետքա գնահատվեին, չգնահատվեցին, այլ նահատակվեցին, շատ թագավորներ, արքաներ սպանվել են իրենց պալատներում, իրենց հարազատների եւ մերձավորների կողմից։ Սա այն է, ինչ որ աշխարի վրա եղել է, սա աշխարի բարիքն է։ Եվ շատ կարճ, չգիտեմ արժի սրան անդրադառնալ թե չէ, բայց ասեմ, 1451 թվականին, երբ որ թուրքական գահ պիտի բարձրանար Մուրադ Սուլթանի որդին Մահմեդը, որ այդ ժամանակ 21 տարեկան էր, գահ բարձրանալուց առաջ, երբ որ հայրը մահացավ, առաջի բանը, որ արեց, ապահովեց իր թիկունքը, պատվիրեց վարձու մարդասպանին, որ իր կրծեր եղբորը ավազանի մեջ սպանի, եւ այդպես էլ արեց վարձու մարդասպանը, որից հետո սպանվեց իր ձեռքով վարձու մարդասպանը։ Սա աշխարի իրականությունն է, եւ այս աշխարում ավելի շատ ողբերգություններ են տեղի ունեցել, քան հերոսություններ։ Մինչև հիմա խոսում էի այն մասին, թե ինչ է եղել եւ ինչ կա այստեղ աշխարի վրա, որտեղ ապրում ենք մենք եւ մեր նախնիներն են ապրել, եւ հետո պիտի ապրեն մեր սերունդները։ Գիտենք, որ Սուրբ Գիրքը պնդում է, Հովանեսը պնդում է, որ գիտենք, որ աշխարը չարի մեջ է ընկած։ Աշխարը չարի մեջ է։ Սա իմ պնդումը չի, եթե հանկարծ մեկը մտածի, այս ինչ հորետես մարդը, միայն վատն ա տեսել, լավ բաներ եղել են, փայլատակումներ եղել են, բայց այդ լավ լույսը, որ երևացել ա, խավարը նրան ծածկել ա, խավարը նրան վերացրել ա, խավարը նրան սպանել ա, որովհետև իրանց գործերը չար են եղել։ Հիսուսն էր այդ մասին ասում։ Ասում էր, լույսը եկավ աշխար, եւ խավարը ավելի շատ սիրեցին մարդիկ, որովհետև իրենց գործերը չար էին։ Իսկ լույսը այդ չար գործերը կբացահայտեր եւ կերևար։ Եվ դրա համար, այո, եղել են փայլատակումներ, հրաշալի փայլատակումներ, եղել են անձնազոհ մարդիկ, որ այդ խավարի մեջ արդար են ապրել, աստվածապաշտ են ապրել, կյանքից զրկվել են, արյունները թափել են, բայց չեն համագործակցել խավարի հետ։ Հակոբ Հովանեսն ասում է, որ այս աշխարը գտնվում է չարի մեջ, գիտենք այս մասին։ Իսկ Հակոբոսը առաջի գլխի 17 համարում գրում է. «Մի խափվեք, իմ սիրելի եղբայրներս, ամեն բարի տուրք և կատարյալ պարգև իջնում է վերևից, լուսո հորից, որի մեջ փոփոխում կամ փոփոխության ստվեր անգամ չկա»։ Ալելույա։ Հասանք այնտեղ, որ այստեղ լույս չկա,
այստեղ կա չարություն, այստեղ կա տառապանք, այստեղ կա ցավ, այստեղ կա թափված արդար շատ արյուն, այստեղ կան պատերազմներ, շարունակվում են, շարունակվում են, շարունակվում են։ Իսկ ամեն բարի տուրք եւ կատարյալ պարգև իջնում է վերևից, լուսո հորից, որի մեջ փոփոխում չկա եւ փոփոխության ստվեր անգամ չկա։ Ուրեմն հետևություն, նաեւ այս փաստը արձանագրենք։ Մարդկության միակ ելքը վերև նայելն է, լուսո հորը։ Կողոսացիս հիմա հասանք պատգամի համարին, որ ես ուզում եմ կարդալ։ Կողոսացիս երրորդ գլխի առաջ երկրորդ համարները։ Արդ, եթե Քրիստոսի հետ հարություն առաք, ապա վերինները փնտրեցեք, որտեղ Քրիստոսն է Աստծո աջ կողմը նստած։ Վերևների մասին մտածեք, ոչ թե երկրի վրայինների, որովհետև դուք մեռակ եւ ձեր կյանքը պահված է Քրիստոսի հետ Աստծո մեջ։ Բայց երբ Քրիստոսը մեր կյանքը հայտնվի, այն ժամանակ դուք էլ նրա հետ փառքով կհայտնվեք։ Հալելույա։ Որտեղ է մեր կյանքը։ Մեր կյանքը վերևում է։ Մեր կյանքը պահված է Քրիստոսի մոտ։ Ով նստած է Աստծո աջում, եւ դրա համար մեզ ավետարանը խորհուրդ է տալիս, սովորեցնում է. Այնտեղի բաների մասին մտածեք, այնտեղի բաները փնտրեք։ Որովհետև մեր փրկիչը երկնքում է, մեր Աստվածը երկնքում է, մեր կյանքը երկնքում է։ Հովանու 3-րդ գլխի 19 համարում կարդում ենք. Սա է դատաստանը, որ լույսն եկավ աշխարհ, և մարդիկ խավարն ավելի սիրեցին, քան լույսը, որովհետև նրանց գործերը չար էին։ Չար էին, որովհետև իրենց բնությունն էր չար։ Չար էին, որովհետև իրենց բնությունը, իրենց էությունը ապականվել էր։ Որովհետև մեղանչել էին արարչի դեմ, որովհետև ապստամբել էին։ Մատթեոսի 4:16-ում գրված է. «Ժողովուրդ, որ խավարում էր նստած, մեծ լույս տեսավ»։ Նրանց վրա, որ մահվան երկրի ստվերների մեջ էին նստած, լույս ծակեց։ Եվ ինչ տեղի ունեցավ այդ լույսի հետ, որ եկավ, որ խավարը լուսավորի։ Լույսը եկավ երկնքից, լույսը ծակեց, բայց մարդիկ չընդունեցին լույսին, մերժեցին, չգնացին լույսի հետևից։ Նրանում էր կյանքը այդ լույսի մեջ, և կյանքը մարդկանց լույսն էր։ Եվ լույսը խավարի մեջ լուսավորում էր, բայց խավարը չճանաչեց նրան, չճանաչեց, որովհետև աշխարը չարի մեջ էր։ Նա էր ճշմարիտ լույսը, որ լուսավորում էր ամեն մարդու, նա էր։ Հիսուսն ասաց. «Ես եմ աշխարի լույսը, նա, որ իմ հետևից կա, խավարի մեջ պիտի չլինի, այլ կյանքի լույսը պիտի ընդունի, քանի որ ես աշխարի մեջ եմ, ես եմ լույսը աշխարի»։ Նրանք, ովքեր խավար չեն սիրում, նրանք գնում են դեպի այդ լույսը։ Ամեն մարդ, իմ սիրելի քույրեր եղբայրներ, մի օր երկինք ա նայում ու մտածում, իսկ ինչ կա այնտեղ։ Ուզում եմ իմանանք, որ Աստված մեզանից չի թաքցրել, թե ինչ կա այնտեղ։ Բոլոր հավատացողներից չի թաքցրել և չի թաքցնելու այն հավիտենական բնակության վայրի մասին, որի մասին ավետարանը մեզ խորհուրդ է տալիս, որ այնտեղի բաների մասին մտածենք, այնտեղի եղածները փնտրենք և այնտեղի համար ապրենք, որովհետև ամեն ինչից առաջ մեր ամենամեծ հարստությունը, մեր կյանքը այնտեղ է, մեր տերը այնտեղ է, մեր փրկիչը այնտեղ է, մեր Աստվածն այնտեղ է։ Այնտեղ
ինչ որ կա մեր ամենահամարձակ պատկերացումները կխավարեն այդ իրականության առաջ։ Որովհետև այնտեղ կա բաներ, որ այստեղ չկա։ Այնտեղ կա մաքուր, թափանցիկ ոսկի եւ ամբողջ փողոցներ, որ այստեղ չկա։ Այնտեղ կա կուրացնող լույս, անմերձանալի լույս, կուրացնող գահ։ Այնտեղ բաներ կան, որ այստեղ չկա։ Այնտեղ կա գահ, որի վրա նստողը նստած է հավիտյան եւ տիրելու է հավիտյան, որ այստեղ այդպիսի գահ չկա։ Առաջի Կորինթացից 2:9-ում կարդում ենք. Ինչ որ աչք չի տեսել եւ ականջ չի լսել եւ մարդու սիրտ չի հասել, այն Աստված պատրաստեց իրեն սիրողների համար։ Բայց Աստված մեզ իր հոգով հայտնեց, որովհետեւ հոգին ամեն բաները քննում է Աստծո խորություններն էլ։ Փառք Տիրոջը։ Աստված թույլ տվեց, Աստված ուղարկեց իր հոգին, որ կա մեր մեջ բնակվի, որ մեր մեջ մեզ ցույց տա Աստծո խորությունները, ցույց տա գալիք բաները, որ աշխարհը հանդիմանի չարության ու մեղքի համար, աշխարհին հանդիմանի անհավատության համար, աշխարհին ցույց տա ապագան, վերևից վերցնի ու փոխանցի աշխարհին։ Երկինքը Աստծո բնակարանն է, Աստծո սուրբ քաղաքն է։ Հիսուս եկավ, որ մարդկան ցույց տա երկինք գնալու ճանապարհը։ Հովանու 14:6-ում Հիսուսն ասաց. «Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը. Ոչ ոք չի կարող գնալ հոր մոտ առանց ինձ»։ Բոլոր Քրիստոսով փրկվածները պիտի գնան հոր մոտ, գնան հոր տուն Հիսուս Քրիստոսի միջոցով, որովհետև ուրիշ ճանապարհ չկա։ Որովհետև Հիսուսն ասավ 14:2 Հովանու ավետարանի 14:2-ում. «Իմ հոր տանը շատ բնակարաններ կա, գնում եմ ձեզ համար տեղ պատրաստեմ, երբ որ գնամ տեղ պատրաստեմ, նորից կգամ, որ ձեզ տանեմ իմ մոտ, որ որտեղ ես եմ, դուք էլ լինեք այնտեղ»։ Հիսուսն ասում էր, աղոթում էր իր հորը, իր խաչելությունից առաջ և ասում էր, «Հայր, նրանց, որ տվեցիր ինձ, կամենում եմ, որ ուր, որ ես եմ, իրենք էլ ինձ հետ լինեն, որպիսի իմ փառքը տեսնեն, որ ինձ տվեցիր աշխարհի ստեղծվելուց առաջ, որ դու ինձ սիրեցիր»։ Ալելույա, փառք Տիրոջը։ Քանի որ այստեղ չկար ապահովություն, քանի որ այստեղ չկար ազատություն, քանի որ այստեղ չկար լույս, չկար կյանք, կյանքը հայտնվեց երկնքից, որ դառնար մարդկանց լույսը, որ այդ մարդիկ խավարի մեջ չմնային, որ քայլող, շնչող, բայց անկյանք մարդիկ կյանք ունենային, հավիտենական կյանք, որ ցույց տար ճանապարհը դեպի հայրական տուն, որ բոլոր մարդկանց համար հայրական տանը բնակարան կա, տեղ կա։ Եվ Հիսուսն եկել էր, որ ցույց տար ճանապարհը։ Մի պատմություն, մի փոքր զվարճալի, որ տեղի է ունեցել Կիրակնորիա դպրոցի աշակերտներից մեկի հետ։ 5-րդ դասարանի աշակերտը, որ նոր էր հաճախել Կիրակնորիա դպրոց, ուսուցչուհին աշակերտներին սովորեցնում էր ավետարանի մասին, փրկության ճանապարհի մասին, թե ինչպես մարդիկ հավատքով պետք է փրկություն ունենան, ինչպես պետք է մարդիկ իրենց չար գործերից հրաժարվեն, եւ ցույց էր տալիս, թե ինչպես մարդը կարող է հավիտենական կյանք ունենա ու փրկություն եւ երկինք գնա։ Եվ սովորեցնելուց հետո ուսուցչուհին փորձեց հարցերի միջոցով ստուգի, տեսնի լսարանը, աշակերտները հասկացել են ինչի մասին է խոսքը, եւ տալիս է հետեւյալ հարցը։ Ասում է, եթե սիրելի երեխաներ, եթե ես իմ ամբողջ ունեցվածքը ծախեմ եւ տամ աղքատներին, երկինք կգնամ։ Բոլոր աշակերտները միապերան ասում են, «Ոչ»։ Ուսուցչուհին շարունակում է. «Եթե լավություն անեմ, մարդկանց այգիները մշակեմ, ծաղիկներ տնկեմ, հիվանդների այցելեմ, հիվանդների խնամեմ,
երկինք կգնամ, բոլորը միաբերան ասում են, ոչ, ուսուցչուհին ուզում է հիմա ճիշտ պատասխանը լսի, հարցնում է, իսկ ինչպես ես կարող եմ երկինք գնալ, նորեկ աշակերտը, որ չեր հասկացել, ոչ ուսուցչի դասը, ոչ էլ աշակերտների պատասխանը, անմիջապես կանգնելով ասում է, տիկին ուսուցչուհի, երկինք գնալու համար դու պիտի մեռնես, մասամբ ճիշտ է, մասամբ ճիշտ է, ինչու մասամբ ճիշտ է, որովհետև բոլոր մեռնողները չեն, որ երկինք են գնում, բոլորը շանս ունեն երկինք գնալու, եթե հավատան Տեր Հիսուս Քրիստոսին եւ իրենց կյանքը վստահեն նրան, եւ նրա կյանքի պես ապրեն, եւ թողեն չարությունը, եւ ձգտեն ճշմարտության եւ արդարության։ Եվ Հիսուս Քրիստոս հենց այս նպատակով եկավ աշխարհ։ Բոլորս, սիրելի բարեկամներ, բոլորս պիտի մեռնենք, բոլորը անխտիր։ Այս օրերում ինչ որ տեղի ունենում եւ ցավալի է եւ ողբերգական եւ մենք բոլորս այսպես թե այնպես մասնակիցն ենք այն ամենի ինչ որ տեղի ունենում թե զրկանքներ եւ թե ցավ ու տառապանք որովհետեւ այո եթե ինչ որ մեկը հիվանդանում է մենք չենք կարող անտարբեր լինել մանավանդ որ մահեր էլ կան որը մեզ խիստ վշտացնում եմ, բայց ես մի վիճակագրություն եմ ուզում ձեզ ներկայացնել, իմ սիրելի քույրեր եղբայրներ, որ մենք իմանանք, որ ավելի լուրջ անհանգստանալու բաներ ունենք մենք ամեն օր, ուզում եմ վիճակագրություն, որ մի գուցե 10 տարի կամ ավելի պատմություն ունի, այսինքն ես վիճակագրությունն այսօր աճել է, որովհետև աշխարհի բնակչության թիվն է աճել։ Վիճակագրությունը հետևյալն է։ Ամեն մի վայրկյանում մեռնում է 3 մարդ ամբողջ աշխարհում, ամեն մի վայրկյանում։ Ամեն մի րոպեում աշխարհում մեռնում է 180 մարդ։ Ամեն մի ժամում մոտ 11,000 մարդ։ Սա թվաբանություն է, սա մեծ գիտություն չի։ Ամեն մի օրում 265,000 մարդ աշխարհում մեռնում է։ Միգուցե ավելին էլ ծնվում է, որովհետև եթե աշխարհի բնակչությունն աճում է, դա նշանակում է, որ ծնվածների թիվը գերազանցում է մեռածների թվին։ Իսկ մեկ տարվա ընթացքում աշխարհում մահանում է 100 միլիոն մարդ։ Ինչու եմ ես այս վիճակագրությունն ասում։ Իսկ եթե դառնանք Հայաստանին, Հայաստանում ամեն ամիս մեռնում է 2000-ից 2500 մարդ, առանց կորոնավիրուսի, առանց համաճարակի, ամեն ամիս, սա իմ տվյալները չի, եվ ընդհանրապես, իմ սիրելի քույրեր եղբայրներ, շատ մեծ թվաբանություն պետք չի, շատ մեծ խելք ունենալ էլ պետք չի, եթե Հայաստանում կա 3 միլիոն մարդ, մարդիկ պիտի ապրեն, ասենք 80 տարի, գցենք, որ բոլոր 80 տարի պիտի ապրենք, եթե 3 միլիոնը բաժանում ես 80-ի, տարվա մեջ մոտավորապես 37,000 է կազմում, Հայաստանում, այո, թե մտածում եք Հայաստանում 250 տարի են ապրում, չէ, ես դեռ միջին, կյանքի տևողությունը Հայաստանում կարծեմ 80-ից ներքև է, 80 չի։ Հիմա նորից կրկնեմ, ամեն տարի 100 միլիոն մարդ մեռնում է, գնում է կամ դժոխք, կամ երկինք, ուզում եմ հարցնեմ, այդ վիճակագրությունը մի օր մեզանից ամեն մեկիս իր մեջ ներառելու է, այս թվի, այս տարվա մահացածների այդ թվի ինչ որ մեկը ես եմ լինելու։
Հիսուսն ասավ. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը. Ոչ ոք չի կարող հոր մոտ գնալ առանց ինձ. Ես քթել եմ այդ ճանապարհը. Ավելի ճիշտ այդ ճանապարհն ինձ քթավ. Շատ վերամբարձ է, որ ես քթել եմ Հիսուսին. Ոչ ոք ինքը Աստծուն չի փնտրում, որ քթնի. Հիսուսն էր, որ հայտարարեց. Ես եկա, որ կորածին փնտրեմ ու փրկեմ. Եվ ամբողջ Աստվածաշունչը պատմություն է կորցրած որդիներին հոր փնտրելու. Հայրը փնտրում է կորած որդիներին. Հայրը փնտրում է կորած որդիներին, իսկ կորած որդիները փախչում են հորից, որ չգտնվեն հոր կողմից. Սա է պատմությունը. Հիմա այսպիսի հարց տամ, իմ սիրելի քույրեր, եղբայրներ. Գիտենք, արդեն 3 ամիս է Հայաստանում կորոնավիրուսը. Թերագնահատել պետք չի. Մենք էլ ենթարկվում ենք բոլոր հրահանգներին ու կատարում ենք. Նաև մեր ընտանիքների համար ենք մենք անհանգստանում, նաև հիվանդների համար ենք անհանգստանում, աղոթում ենք, ամեն մեկս մեր կարեցածի չափով, մեր կողքինին ուզում ենք օգտակար լինել, բայց լսեք, չգիտեմ, երեկվա տվյալներն ինձ հայտնի, երեկվա տվյալներով, ափսոս, ցավոք սրտի, 20 մարդ արդեն մահացել է, որոնց միջին տարիքը 72-73. Ես չգիտեմ վիճակագրությունը, բայց հաճախականություն այդ պարբերականության, որ մենք ինֆորմացիա ենք ստանում, որ այստեղ այս մեկը սրան սպանեց, այստեղ այս մեկը վթարի ենթարկվեց, այս մեկը մահացավ, այս սա եղավ, ես կարծում եմ, որ պակաս չեն, այս 2-3 ամսվա ժամանակաընթացքում մարդու ձեռքով կամ պատահարի միջոցով մարդկանց մեռնելու դեպքերի քանակը. Դուք հասկանում եք? Համաճարակ է երկրի վրա ամեն օր, անկախ վիրուսից, անկախ ամեն բանից. Եվ եթե այս 3 ամիսների ընթացքում արդեն մոտավորապես 7-8000 մարդ է մահացել, բնականոն, որ ամեն տարի է մահացել, կապ չունի այս կորոնավիրուսի հետ. Դրանցից ընդամենը 20-ն են. Են էլ միջին տարիքը 70-ն անց. Իսկ այս պարագայում երիտասարդը 25 տարեկանը սպանում է 40 տարեկանին, 40 տարեկանը սպանում է 30 տարեկանին, միթե սա ողբերգություն չի, որ ամեն օր տեղյա ունենում. Եվ սրա մասին վերջապես չկա աղաղակող, մարդիկ կանգ առեք չարությունը, եթե թույլ տանք, կտիրի ամբողջ մարդկությանը. Դրա համար մենք ուզում ենք ավետարանի պատգամին հետամուտ լինելով նայենք երկինք, որովհետև երկրի վրա կա ցավ, կա տառապանք, կա արցունք, կա այն ամեն ինչ, ինչ որ մենք տեսնում ենք ամեն օր, ամեն օր. Ցավալին այն է, որ այսօր անգամ եկեղեցիներում կորցրել են հետարքրությունը երկնքի նկատմամբ և կենտրոնացած են աշխարի վրա, մարմնավոր բաների վրա, և ավետարանը պատվիրում է, գլուխներդ բարձրացրեք վերև, հայացքները տուղեք վերև, ձեր միտքը թող վերևի մասին մտածի, հենց ես էր, որ ես կարդացի, արդ, եթե Քրիստոսի հետ հարություն առաք, ապա խնդրեցեք վերինները, որտեղ Քրիստոսն է նստում, Աստծո աջ կողմը, վերինները մտածեք, ոչ թե երկրի վրայինները, որովհետև դուք մեռակ և ձեր կյանքը ծածկված է Քրիստոսի հետ Աստծո մեջ, բայց երբ որ Քրիստոս մեր կյանքը կհայտնվի, այն ժամանակ դուք էլ նրա հետ կհայտնվեք փառքով, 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 ալելույա, փառք Տիրոջը. Հատկապես արևմուտքի եկեղեցիները շատերը կարծում են, որ երկնքի մասին խոսելը և այն բաների մասին, որ հիմա ես խոսում եմ խոսելը, հակա ինտելեկտուալ է, Տեր իմ Աստված, հազարները մեռնում են
Հազարները դժողք են գնում, չարությունը շատանում է, ողբերգությունները շատանում են։ Դա ինտելեկտուալ է, իսկ դրանց դեմ խոսելը, չարության դեմ խոսելը, հակա ինտելեկտուալ է։ Սա ապացուցում է, որ աշխարհը շարունակում է մնալ չարի մեջ, աշխարհը շարունակում է մնալ խավարի մեջ։ Այսօր ամենից բարձր գոռում են ու իրավունք են պահանջում նրանք, ովքեր կոպտորեն խախտում են Աստծո սահմանած բարոյական չափանիշները։ Օ, ես գիտեմ, որ էլի կարող է հանկարծ շատ պոլիտկարեկտ չլինեմ, բայց Տերն ասում էր այսպիսիներին, այսպիսիներին քար կոծեք, թող ձեր միջից վերանան, բայց այսօր այդպիսիները իրավունք են պահանջում։ Եվ աշխարհը կարծես թե խելքը գցել է։ Եթե դեմոկրատիա են հրճակում եւ դեմոկրատական են իրենց համարում, ես որքան հասկանում եմ դեմոկրատիան մեծամասնության իրավունքների քաղաքականությունն է կամ սկզբունքը, բայց ի՞նչ է տեղի ունենում։ Մեծամասնությանը, փոքրամասնությունը անկյուն է մտցրել, մեզ իրավունք տվեք։ Այն դեպքում, որ ավետարանն ասում է, այդպիսի իրավունք չկա, իրավունք տվողն Աստված է, իրավունքը Աստված է հաստատում, եւ օրենքը Աստված է հաստատում, եւ Աստված իր հաստատած օրենքներով դատում է ժողովրդին։ Պետք չի վախենալ, թե վաղը ինչ ա լինելու, մյուս օրն ինչ ա լինելու։ Լսեք, վախով ապրել պետք չի ժողովուրդ, վախով մի ապրեք։ Եթե դուք փրկված եք, ձեր կյանքը պահված է Քրիստոսի մեջ, եթե դուք համոզված եք, որ ինչ էլ որ լինի, դուք երկինք եք գնալու նրա մոտ, համարձակ ապրեք, ես չեմ ասում անխելք բաներ արեք, ես չեմ ասում կարգու կանոնին մի ենթարկվեք, ես ասում եմ վախով մի ապրեք։ Ես չգիտեմ, ինչ որ մեկի մոտ մի վախի մասին մի առակ, մի պատմություն եմ լսել, որ միգուցե օգտակար է։ Ինչ որ քահանա քաղաքից դուրս գալուց տեսնում է քաղաքը մտնում ժանտախտը, վարակը, հարցնում է ուր ես գնում, ասում է գնում եմ քաղաք, եւ ասում է ինչ շատ մարդ կանց ես տանելու, ասում է չէ, ընդամենը 1000 մարդ։ Վերջապես որոշակի ժամանակից հետո այդ քահանան վերադառնում է ճանապարհին, էլի քաղաքի մուտքի մոտ հանդիպում է ժանտախտին, ասում է դու ինձ խաբեցիր, դու ասեցիր ընդամենը 1000 մարդ ու կյանք եմ տանելու, բայց ամբողջ քաղաքը սպանեցիր, ասում է ոչ ոչ, քեզ չեմ խաբել, ես ընդամենը 1000 մարդ եմ տարել, ասում է ամբողջ քաղաքը, ասում է մնացածը վախից են մեռել։ Վախից մեռնել պետք չի, հավատքով ապրել է պետք։ Վախը ոչ մեկին չի օգնի։ Գիտեք, անգամ հավատացյալների մեջ էլ, հիմա այն հայտնի բանի պես, պատմության պես, վերջը, ամեն մեկը իրան իրավունք ա վերապահում, որոշի թե երբ ա Հիսուսը գալիս, երբ ա, քանի օր ա մնացել, եւ ամեն մեկը բաներ ասում։ Ժողովուրդ, Հիսուսն ասավ, ես չգիտեմ, միայն Հայրը գիտի, եւ հիմա կան Հիսուսից մեծ մարդիկ, որոնք գիտեն, հերիք չի ցես, որ սա հասկանակ։ Եվ մի քանի օր առաջ մի զանգ ստացա, որ ասում էր, զանգում են ինձ, հարցնում են, իսկ Ռուբիկ եղբայրն ինչ ա ասում։ Ինչ ա ասում Ռուբիկ եղբայրը։ Ախար Ռուբիկ եղբայրն ով ա, որ ինչ էլ ասի։ Որովհետեւ լսել եմ, սա ես ասում, նա այն ասում, իսկ Ռուբիկ եղբայրն ինչ ա ասում։ Ախար թող սա էլ ավետարան քարոզի, նա էլ Ռուբիկ եղբայրն էլ, ոչ ոք չի կարա ասի, սա դեռ որքան պիտի տևի, սա վերջն ա, վերջի կեսն ա, վերջի սկիզբն ա, թե դեռ չի սկսվել, սա պիտի անցնի, ով կարող ասի։ Բայց որ մենք վերջի ժամանակներում ենք ապրում, կասկած չունենք արդեն։ Եվ հետարքիրն են, որ այդ մարդիկ, որոնք այստեղից ու այնտեղից Ռուբիկի ու նրա ասասներն են ուզում լսեն, նրանք ընդհանրապես ավետարան չեն կարդում։ Ահա ողբերգությունը։ Ավետարանի մեջ ամեն բան գրված է, որպեսզի չմոլորվես, կարդա ավետարանը, բարեկամ։ Մի
գիտե դու քեզ ավելի անխելք ես պատկերացնում քան Ռուբիկին։ Այսինքն մարդիկ ավելի շատ ոնց են իրար վիրավորում, քո չափել չկամ, այսինքն քեզանից ավելի խելքով եմ, դե խելքով եք, կարդացեք ավետարանը, բարեկամներ, առանց ավետարանի ոչ հավատք կա, ոչ ապահովություն, ոչ էլ անվախ կյանք, մարդը եթե ավետարանին ծանոթ չի, ամեն մի փկոցից պետք է ինքը վախենա, հա, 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 էսա եղավ, թող լինի, ես պատրաստ եմ, ալելույա, այսօրվա հարմարավետությունը և հարստությունը այնքան է լցրել մարդկանց կյանքերը, որ չեն մտածում երկնքի մասին, և այսպիսի պատճառները շատ լավ առիթ են, այսպիսի առիթները շատ լավ պատճառ են մտածելու համար, հենց անգամ շատ քրիստոնյաներ չեն մտածում երկնքի մասին, այդ պատճառով էլ շատ ու շատ քրիստոնյաների կյանք ու վարկը չի տարբերվում աշխարհիկ մարդկանց կյանքերից։ Սիրելիներ, եկեղեցի, մեր կյանքը պիտի տարբեր լինի, լինել քրիստոնյա նշանակում է լինել ուրիշ, ուրիշ, ես ուրիշ եմ, այսինքն ինչ, պոզեր ունես, թե ինչ ունես, չէ, ես ուրիշ կերպ եմ մտածում, ես մտածում եմ երկնքի մասին, ես մտածում եմ վերևի բաների մասին, ես մտածում եմ Աստծո մասին, Աստծո փրկության ծրագրի մասին, իմ փրկչի մասին, մտածում եմ իմ հավիտենական բնակարանի մասին և ուրիշ շատ բաների մասին։ Աստուն չհավատացողները փորձում են դրախտը կառուցել երկրի վրա և դրա համար անխնա դատարկում են իրենց քսակները։ Պարոնայք, երկրի վրա դրախտ չի եղել, չկա և չի կարող լինել։ Վկա այս օրերում տեղի ունեցած իրադարձությունները, վարչապետներ և թագաժառանգներ, մշակույթի աստղեր և մեծահարուստներ վարակվում են այս վարակով, դրախտում վարակ չի լինում, չի կարող լինել, այն դրախտը, որին ես սպասում եմ, այնտեղ վարակ չկա, այնտեղ հիվանդություն էլ չկա, այնտեղ մահ էլ չկա, այնտեղ խավար ընդհանրապես չկա, վախի մասին չխոսենք, ինչ վախ, այնտեղ սեր կա, սեր, ինչ որ մեկը կասի, սրանք շուտով կանցնեն, ես էլ եմ ուզում, որ շուտ անցնի, մենք աղոթում ենք, որ շուտ անցնի, բայց մարդկանց չարության համար Աստված դատել է անցյալում, դատում է այսօր և դատելու է ապագայում, սա կանցնի, տա Աստված շուտ անցնի, սրանից դաս կսովորենք թե ոչ, սրանից ավելի խելացի դուրս կգանք թե ոչ, լուրջ հետևություններ կանենք թե ոչ, չարությունից կազատվենք թե ոչ, բարության կձգտենք թե ոչ, եթե չապաշխարեք, բոլորդ կկորչեք, ասում էր Հիսուսը, տա Աստված, որ մեզ սա օգնի, թեկուս թանկ գնով, թանկ կորուստների գնով, ավելի խելամիտ լինենք, ավելի խոհեմ լինենք, ավելի զիջող լինենք, ավելի մեր կողքինի մասին մտածող լինենք, այո սա կանցնի, բայց եթե մարդկությունը չարությունը չթողի հաջորդն ավելի խիստ ու դաժանա լինելու, ինչ որ մեկն ասում է, իմ Աստվածը բարի է, այո, իմ Աստվածն էլ է բարի, բայց իմ և քո բարի Աստվածը ջրհեղեղ ուղարկեց ու կործանեց քաղաքակրթությունը, ոչ թե մեկ հոգի, այլ ամբողջ աշխարհը, իմ և քո բարի Աստվածը կրակ ուղարկեց երկնքից և Սոդոմը և Գոմորը և տարածքը ամբողջությամբ այրեց,
İm yev ko bari Աստված այնքան բարի էր ու այնքան սիրող, որ մեր սիրո ու պատճառով իր միածին որդուն ուղարկեց. Ժողովուրդ շատ հանգիստ է այսպես ասել, որ որդուն ուղարկեց. Շատ հանգիստ է ասել Աբրահամ իր որդուն տարա որ զոհի. Եթե անկեղծ լինեմ ու ասեմ, եթե Աստված հանկարծ ինձանից այդպիսի բան պահանջի, վայրկյան առաջ ես ինձ կսպանեմ, որ այդ հանձնարարությունը չկատարեմ. Բայց Աստված համաձայնվեց. Դրա համար բարի է. Միտեղ կարդացել եմ, որ Ամերիկայում Ինդիանային նահանգում մի տապանաքարի վրա գրված է եղել. Կանգ առ անծանոթ մարդ. Մի ժամանակ ես կենթանի էի ինչպես հիմա դու. Մի օր դու մեռնելու ես ինչպես ես. Պատրաստվիր մեռնելուն. Մի երիտասարդ մարդ դրատակ գրում է. Քո հետևից ես չեմ գա, որովհետև դու ինձ ցույց չտվեցիր ճանապարհը. Չասեցիր, թե ուր ես գնացել. Խելացի է երիտասարդը. Փառք տիրոջը, որ Տերը մեզ ոչ միայն ցույց տվեց ճանապարհը, այլ ինքն է մեր ճանապարհը. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, ոչ ոք չի կարող հոր մոտ գնալ. Անհավատ և մարմնավոր մարդիկ ոչ մի մոտիվացիա չունեն երկնքի մասին մտածելու, երկինք նայելու և չեն էլ ուզում լսել մեռնելու մասին, բայց լսեք, մարդիկ լսեք այն վիճակագրությունը, մարդկության վիճակագրությունը, հավատացյալների վիճակագրությունը չի, որ տարվա ընթացքում աշխարհի 8 միլիարդ մարդուց կամ 7 միլիարդ մարդուց 100 միլիոնը մահանում է, դեռ այդ թվերը մեղմացված է. Եթե աշխարհի բնակչությունը 8 միլիարդ է, 8 միլիարդը եթե բաժանենք 80 տարվա վրա, մոտավորապես հենց այդ թիվն էլ ստացվում է. Եթե էլի գցենք, որ 80 տարի է աշխարհի բնակչության կյանքի միջին տարիքը, բայց ավելի շատ են մեռնում. Այնպես որ գրված է, մարդկանց սահմանված է մեկ անգամ մեռնել, հետո դատաստան. Եվ որոշողը, եւ սահմանողը Աստված է, ոչ թե մարդ. Մեր ուզելով չի. Եթե իմ ուզելով լինի, ես կուզեմ, որ աշխարհի վրա լինի խաղաղություն. Եթե իմ ուզելով լինի, ես կուզենամ, որ այս պահից մահերը դադարեն. Եթե իմ ուզելով լինի, ես կուզենամ այս պահից խաղաղությունը, եղբայրությունը, սերը, քրիստոնեական բոլոր արժեքները թակավորեն ամբողջ աշխարհում, ոչ միայն Հայաստանում. Բայց իմ ուզելով չի, աշխարհը դեռ գտնվում է չարի մեջ. Ասեմ, ես մի անգամ լսեցի մի հավատացյալի ուղված կշտամբանք, որ չգիտեմ ինքը ինչ, միգուցե անզգուշ արտահայտություն էր արել, և հարցը այսպիսին է, շատ գրեհիկ ու վիրավորական ձևով. Դե եթե մեռնելը լավ է, ինչու՞ դու չես մեռնում. Ասեմ, ես չեմ ուզում հիմա մեռնել. Ես կարծում եմ դեռ պետք եմ Աստծուն, Աստծո ժողովրդին և իմ ընտանիքին, բայց ես պատրաստ եմ մեռնելու և երկինք գնալու թեկուս այսօր, բարձրացնեմ ձեռքս Աստծուն ու ասեմ, ամեն, Աստված էլ թող տեսնի. Ես հավատում եմ այն ամենին, ինչ քարոզում եմ, եթե չհավատամ չեմ քարոզի. Շատ երիտասարդ չեմ, որ կարիերայի մասին մտածեմ. Եվ եթե ես մտածում եմ ինչ-որ բանի մասին, իմ հավիտենական բնակարանի, իմ հավիտենական հայրենիքի մասին եմ մտածում. Ես ուզում եմ իմ փրկչի մոտ գնամ, երբ էլ որ դա լինի, այսօր, թե վաղը, թե ինչ-որ օր.
ինչ կա երկնքում։ Մարդիկ կան, որ ամեն բան գիտեն։ Ես ամեն բան չգիտեմ, գիտեմ այնքան, ինչքան որ գրված է ավետարանի մեջ։ Չեմ ուզում որևէ մեկին քննադատեմ, բայց երբ որ ես տեսա մի հաղորդում, որ մեկը պատմում էր, թե ինչպես մեկը երկնքից գալու հետը իբր թե գնացել էր երկինք, եւ երկնքին, երկնքում շատ բաներ էր տեսել, տեսել էր հրեշտակներ, եւ որպես ապացույց մի հատ հրեշտակի բմբուլ էր բերել, մտածում ես, մարդիկ ինչու եք ծաղրում ձեզ։ Եվ այդ մարդիկ երկնքի մասին ամեն բան գիտեն, թե որտեղ է գրված, որ հրեշտակները թևիկներ ունեն, եւ այդ թևիկների վրա էլ բմբուլ կա, ուղղակի զարմանում ես, տգիտության այսպիսի առատությունը, այս լուսավոր դարում։ Բայց Սուրբ Գիրքը մեզ անտեղյակ չի թողում, թե ինչ կա երկնքում։ Ես գիտեմ ամենագլխավորը, ամենակարևորը, որի համար ես ձգտում եմ երկինք, եւ խորհուրդ եմ տալիս, որ միայն ու միայն դրա համար ձգտեք երկինք։ Ինչ որ ինձ հետաքրքրում է, հետեւյալն է. Իմ երկնավոր հայրը այնտեղ է։ Իմ ամենամեծ հարստությունը, իմ փրկիչը, Հիսուսն այնտեղ է։ Սրանից մեծ ու թանկ բան չկա ողջ տիեզերքում։ Վարձք, սպան, այ։ Դրանք իհարկե Հիսուսն էր սովորեցնում, որ ձեր վարձքը դիզեք երկնքում, հասկացանք։ Բայց ամենամեծ գանձ ու հարստությունը, որ երկնքում է, իմ հայրն է երկնավոր։ Ղուկաս 23:43-ում Հիսուսն այն իր կողքում, իր հարևանությամբ խաչվող ավազակներից մեկին ասեց. «Այսօր դու ինձ հետ դրախտում կլինես, ինձ հետ»։ Ժողովուրդ, ամենամեծ ուրախությունը, որ երբևէ մեզ կարող է ուրախացնել, մինչև մեր սրտի խորքը, մինչև մեր ամբողջ էությունը, դա այն է, որ մենք Քրիստոսի հետ պիտի լինենք հավիտյան։ Դրախտը երկնքում է, իհարկե դրախտը Աստծո տունն է, Աստծո տան մեջ ես տեղ ունեմ, ամեն հավատացող Աստծո տան մեջ տեղ ունի, Հիսուս տեղ է պատրաստել քեզ համար, ճշմարիտ քրիստոնյա, իսկական հավատացյալ, որ կյանքը տվել ես նրան, թողել ես չարությունը, թողել ես մեղքն ու անօրինությունը, այնտեղ դու տեղ ունես, որ երկրի վրայի բոլոր հարստությունները իրար հետ գումարեն, այդ գումարով այնտեղ տեղ չեն կարող գնել։ Հիսուսն իրեն սիրողների համար է պատրաստել։ Մի օր նա ինձ պիտի տանի իր մոտ, որովհետև գիտի, որ ես ձգտում եմ իրեն, որ ես սիրում եմ իրեն, որ իմ ամբողջ նպատակն այն է, որ իրա հետ լինեմ հավիտյան, որ իրա փառքը տեսնեմ, նա մի օր տանելու է այդ փառքի մեջ, որ ես տեսնեմ այդ փառքը, որովհետև ինքը գիտի, որ ես ուզում եմ այդ փառքը տեսնեմ, որովհետև գիտի, որ երկրի վրա ես ուրիշ հարստություն չունեմ, որի համար պատրաստ լինեմ կյանքս տնելու, բայց երկնքի համար ես պատրաստ եմ։ Մեր սիրո պատճառով մեռնող, մեզ մահից և խավարից ազատող փրկչին տեսնելու, նրան հավետ ծառայելու, երկրպագելու փափագը իսկական քրիստոնյաների հավիտենական ճակատագիրն է, որ իրականանալու է։ Առաքյալն հայտարարում էր, ինձ համար կյանքը Քրիստոս է, լինել հավիտենական երանության մեջ, հավիտենական կյանք ունենալ նշանակում է հավիտյան լինել Քրիստոսի հետ, Քրիստոսի մեջ։ Իրական քրիստոնյաները իրենց գանձերը հավաքում են երկնքում։ Մտածիր, սիրելի բարեկամ, հատկապես այս կարիքի օրերում դու կարող ես գանձ ուղարկել այնտեղ։ Հետը ես սկզբից կարդացի, որ մեր հետ ոչինչ չենք կարող տանել, բայց Հիսուս սովորեցնում էր, որ մի թողեք վերջում, որ չկարողանաք տանել, ուղարկեք, ուղարկեք, ուղարկեք։
Սուրբիրքն ասում է, որ աղքատին տվողը աստուն է փող տալիս, իսկ աստված պարքի տակ չի մնում. Հիսուսն ասավ, այս փոքր իմ եղբայրներից մեկին արեցիք, ինձ արեցիք. Փոքր աղքատ սոված մի երեխայի կերակրեցիր, ինչ որ մի աղքատի տվեցիր, ուրեմն տվեցիր տիրոջը. Եվ դա քո գանձը կլինի երկնքում. Ասեմ, ես հայրենասեր եմ և սիրում եմ իմ ժամանակավոր հայրենիքը, Հայաստանը, ես հպարտ եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, բայց Հայաստանը ինձ չի խոստանում, որ կտա հավիտենական քաղաքացիության վկայական, Հայաստանն ինձ խոստանում է, մեռածս օրը ինձ մահվան վկայական անպայման կտա. Ես երկնային հայրենիքի հայրենասեր եմ, որովհետև ես հայրենիք ունեմ, հավիտենական հայրենիք, որ երկնքում է։ Իմ իսկական հայրենիքը երկնքում է։ Փիլիպեցիս 3:20-ում կարդում ենք, որ մեր բնակությունը կամ մեր քաղաքացիությունը երկնքում է, որտեղից մի օր Հիսուս պիտի հայտնվի և մեզ տանի իր մոտ, մեր խոնար մարմիններ, իր փառավոր մարմնի նման դարձնելով։ Իմ միակ բարիքը երկնքում է, Հիսուսն իմ միակ հարստությունն է, ալելույա։ Ես անցած անգամ ասում էի, այսօր էլ կրկնում եմ, մարդիկ, եղբայրներ և քույրեր, մեր երկրային կյանքը շատ արժեքավոր է, երկրավոր կյանքի մասին եմ խոսում, շատ թանկ է, որովհետև այս կյանքում ապրելու օրերում Աստված մեզ հնարավորություն է տվել ընտրություն անելու, արդար ապրելու ընտրություն, ճշմարտությունը ճանաչելու ընտրություն, մեղքից ազատվելու ընտրություն, հավիտենական կյանք ընտրելու իրավունք, լույսը ընտրելու, ճշմարտությունը ճանաչելու, ճանապարհը տեսնելու, ճանապարհն իմանալու, և այն հրաշալի վայրը, որի մասին խոսում ենք, հոր մոտ ճանապարհն ու դուռը իմանալու, և ես օգտվել եմ այդ հնարավորությունից, այդ ընտրությունն արել եմ, այո, դրա համար կյանքը թանկ է, ես իմ որոշումը կայացրել եմ, իմ ընտրությունն արել եմ, այս համաճարակից հետո աշխարհի ղեկավարներն ասում են, մենք հիմա ուրիշ աշխարհում ենք ապրում այլևս, նկատի ունեն ավելի վատ, ավելի վտանգավոր և ավելի վախենալու, բայց Հիսուսն ասում էր, այդ օրը արդարները պիտի ծակեն որպես լուսատուներ, սիրելի իմ եղբայրներ ու քույրեր, մի վախեցեք և թող ձեր սրտերը չնվաղի, թե ինչ պիտի լինի, համացանցի, որոնումները թողեք, որոնում սկսեք այստեղ, Աստվածաշնչի մեջ, մի առիթով Բիլի Գրեմն ասել է, երբ որ վախերի, տագնապների, հեռանկարի, վատ բաների մասին են խոսել, Բիլի Գրեմը պատասխանել է, գիտեք, ես կարդացել եմ Աստվածաշնչի վերջի թերթը, և ընդեղ գրված է, որ լավ է լինելու, արդարների համար լավ է լինելու, և դրա համար առաքյալն ասում էր, եթե մեր հույսը Քրիստոսի վրա միայն այս կյանքում է, ուրեմն մենք բոլոր մարդկանցից ողորմելի ենք ավելի, բայց մեր հույսը Քրիստոսի վրա է, մեր կյանքը Քրիստոսն է, մեր գանձը երկինքն է, երկնքում է, մեր տունը իսկական, հավիտենական տունը երկնքում է, ալելույա։ Այո,
Այս երկիրը այլևս ավելի ապահով չի լինելու, քան որ եղել է, թեկուզ որ մինչև այսօր էլ ապահով չէր։ Սրանից հետո լինելու է ավելի ապահով։ Աղոթենք, որ Աստված ողորմություն անի, բայց մասնագետներն ասում են, նոր բռնկման ալիք սպասեք աշնանը ցրտերի հետ։ Ես ասում եմ, եկեք վերև նայենք, վերևների մասին մտածենք, վերևի բաները փափագենք, թե ինչ կլինի նորից կրկնեմ, ոչ ոք չգիտի, և նորից խորհուրդ եմ տալիս, հենց որ բացում եք ու տեսնում եք, որ մարդիկ արդեն ասում են, թե երբ է գալիս Քրիստոսը, փակեք, անմիջապես փակեք, ու վերցրեք ավետարանը կարդացեք։ Ես չգիտեմ, ով ինչ հայտնություն ունի, ես պարտավոր չեմ ոչ մեկի հայտնությունը ընդունելու որպես ճշմարտություն։ Ես պարտավոր եմ այստեղի գրված բոլոր ճշմարտությունները ընդունեմ որպես բացարձակ ճշմարտություն և իրականություն։ Սա անելու պատվեր ունեմ, բայց նա քննելու պատվեր ունեմ։ Ամեն բան քննեցեք, բարին ամուր բռնեցեք։ Եվ միշտ էլ այդպես ա եղել։ Մարդիկ խառը ժամանակներ շատ հարմար են համարում, կամ հարստանալու, կամ ինքնահաստատվելու, կամ հեղինակություն ձեռք բերելու, և ուրիշի վախի և ողբերգության հաշվին։ Ավետարանը խաղաղություն է պատվիրում, ավետարանի պատգամը խաղաղության պատգամը, ավետարանի պատգամը սիրո պատգամը, փրկության պատգամ։ Այո, այս աշխարհն ավելի ապահով չի լինելու, քան որ էր, բայց մենք ապրում ենք սպասելով և արտորալով այն օրվան, ինչպես Պետրոսն ասում, որ ամեն բան կկավարտին և Աբրամը, Իսահակը և Հակոբը ապրեցին երկրի վրա մի քաղաքի սպասելով։ Եվ գրված է, որ խոսմունքը չարան, ուղղակի հեռվից տեսան ու բարևեցին, և դա իրանց հերիք էր։ Իսկ մենք այսօր շատ մոտ ենք Աբրահամի, Իսահակի, Հակոբի և մնացած բոլոր սուրբերի հետ վայելելու խոստմունքը, բոլորս իրար հետ, նույն Աստծո մոտ, որին սպասել են հազարավոր տարիներ առաջ նրանք, հավատքով, շատ բաներ են կորցրել, բայց հայացքները երկնքից չեն կտրել։ Հորդորս, սիրելի քույրեր, սիրելի եղբայրներ, եթե Քրիստոսի հետ հարություն առաք, ապա խնդրեցեք վերինները, որտեղ Քրիստոսն է նստում Աստծո աջ կողմը, վերինները մտածեցեք, ոչ թե երկրի վրայինները, որովհետև դուք մեռաք և ձեր կյանքը ծածկված է Քրիստոսի հետ Աստծո մեջ։ Բայց երբ Քրիստոս մեր կյանքը հայտնվի, այն ժամանակ դուք էլ նրա հետ կհայտնվեք փառքով։ Սա մեր ապագան է։ Նրանք, ովքեր նորից կրկնեմ, հավատքով ընդունել են Հիսուս Քրիստոսին որպես Տեր և Փրկիչ, որ ապաշխարել են, հրաժարվել են մեղքի ու չարության կյանքից, որոշել են ապրել ճշմարտության ու լույսի մեջ, ինչ էլ որ արժենա դա իրենց համար,
նրանք թող սպասեն փառքի, որ Հիսուս կհայտնվի շուտով եւ մեզ էլ այդ փառքի մեջ կմտցնի։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Նորից հորդորում եմ իմ սիրելի քույրեր, եղբայրներ, այս օրերը թող ձեզ դատարկ բաներով տիրոջից հեռացնելու օրեր չդառնա։ Անիմաստ, դատարկ, ծիծաղ առաջացնող, մեջը, չգիտեմ, անցենզուր անեկդոտներ, ասած արտահայտություններ պարունակող այդ սերիալներից հեռու մնացեք, սիրելի բարեկամներ, ավելի շատ լուրջ բաների մասին մտածեք։ Նոյի օրերի մասին գրված է, մարդիկ անտարբեր եղան մինչև այն օրը, երբ որ Նոյը մտավ տապան և տապանի դուռը փակվեց։ Դրանից հետո որքան ուզում եք ակտիվացեք, դա ձեզ չի օգնի։ Այն հինգ կույսերի նման, որոնք իմաստուն չէին, որոնք երբ որ փեսան եկավ, մտավ հարսի հետ հարսանիքը, հետո եկան, դուռը ծեծեցին, բայց նրանց համար դուռը բացող չեղավ։ Եվ դրա համար մարգարեն հորդորում է, տիրոջը կանչեք, քանի նա գտնվում է։ Իսկ ավետարանն ասում է, որ այսօր նա գտնվում է, այսօր է ընդունելության օրը և հիմա է փրկության ժամը։ Ամեն։ Եղեք օրհնված։